250, արա 400 էսը կբացի, 400-ի տակ ավտոբուս էչ տեսել էիք դուք, դա արդեն 410, 420 եւ ավտո չեմ տերնում, իրանց չեմ տերնում, ահա, ես ովա, ջիպա վրա էս թռնում, արա կոկրենք, ավպե, արա հերիկա, արա ավտոս տվեք հետ, ահա, վսո, թռան, սաղ իրարին կպացնայք էլ, սաղ իրարին կպաց, արա ինչա կատարվում, արա ինչա կատարվում, արա, հերիկա, արա այս ինչը կալում, արա Հայտուն ջան, բարներ հովնաձեթ, և այսօր մենք խալոյինք մեր սիրված բիմ ինչի տրայֆելի միատ ավտոն խոդիտամ, և պատմեմ, թե ինչա եսօր լինելու, գնաց, հոպա, խոդին կա մեր գելիկա, ահա, լավ էլ կշումա, իմ սիմսիած ավտոն այս խաղում, տաք, օքե, հիմա բացատրեմ, թե ինչա կատարում, ժորջան, մենք հիմա գտնվում ենք տրասայում, ձեր սիրված քարտեզում, որ անցած վիդեո մեղել էր, բիմինջիով, և ըստեղ ավտոները կայնած, այս ավտոները իմ թշնամու ընկերներն են, իսկ իմ թշնամին այս կապուտ պիկապն է, եթե չեմ սկսում դրա պիկապ է, չէ՞ սրանց ասում, մի խոսքով, ես ուզում եմ իրան հասնեմ և ծբխեմ, որովհետև ինքը իմ փողը հետ չի տալիս, ես քան որ 100 տիլակոտ եմ, ոնց որ մեկ գելիկով բանով, ես իրան փող եմ տվել, բան ընդեղ ու ինքը արդեն 2 ամիսը չի տալիս, չի վերադարձնում իմ փողը, դրա համար հիմա մենք իրա հետևից ենք քշելու և փորձելու ենք ավտոն ծխենք ու նայենք թե ինչ կկատարվի, իսկ այս ավտոները պրոստը կեսը տրաֆիկա, կեսն էլ այս պիկապի ընկերներն են, կարոչ հիմա այտանք բիկիչ հետև և գաստանք ժորջան, նայենք թե կասնենք այդ պիկապին թե չէ, իսկ մինչ սկսվի ժորջան, անպայման մի շասեմ, որ պետք է լայք դնեք և բաժանոր տգրեք ես ալիք, որ բիմիջին շատանա, իշկան շատ լայք կան ավելի շատ բիմիջի իմ ալիքում, ոնց որ միշտ, հավակում ենք 2000 լայք և մյուս բիմիջի վիդյոն ես կանեմ, վսյո դեմ, գնացինք, գազ ենք տալիս, մի հատ ավելի շուտ ինչ գազ, ինչ բան, սպասեք ի և բիգի, վսյո, գնացինք, քշում են, նայք, քշում են, մի քիչ արեք կայնենք, որ նորմալ քշեն, ես ուր են քշում, արա, ես որ քոմ են քշում, արա, ես բոտեր լերվ տուպո են, արա, ուրտ է քշում, արա, ամ, սո, արա, արա, գծան, արա, չեմ ասնում էլ, նայք էլ, լավ էլ արա գեն, արա, այն պիկապ էլ, նա իր թռավ, արա, մեր թշնամին էլ, նա էլ, արա, Ոայ օրա, ես մի պես դեպի ավտո մի անգամի ծխավ, ես ֆուրը վաբշե գիշ, ես մուրտա ել է, ինչ են այն կոմով քշում, արա, արե կոգնենք ես տգուն, թո, արա, չէ, ես կթրնեմ, արա, լավ արա, լավ պրծանք, տակ, ավտոն չջարտենք, ավտոն չջարտենք, աղբորպես, ավտոն չջարտենք, ոայ, ոայ քո արա, կալոսը ջարտենք, արա, տակ, լավ, մի անգամ սկսարգեմ, բայց էլ չեմ սարգել, տակ, լսկսենք, Սո լավ գազ ենք տարիս, ժորժան գազ ենք տարիս, դուբլ 2 սեն առաջին ինչ ստասավ, կալոսը ջարդավ, տակ, թրանք, ահա, կշում են, արա, պրոստը մի գիչ գիժ են կշում, արա, այս բոտե լրվ տուպո են, արա, ու են էլում, դիա մեր թշտամին, արեք կայնենք, լա, ասենք, ովա, ստեղ, թակ, ավրել, արի ասեմ, արա, արա, պետք է ավտոն իրա ջարդենք ու մենք չջարդվենք, այ դա շատ դժվար է, սխալի մեջ ժողջան, մի քիչ ֆրում ես բանես անում ու սա ավտո ջարդում, ահա վսյո լավ պրծանք, իսկ ինքը աչքիս լավ չպրծավ, օրա ձախ ցխինք մի քիչ ավտոն, բայց դավա քշումա ժողջան գելիկը մեր, ահա, դավայ, գնացիք, մի քիչ վատ է սկսել քշել, իա, թռավ արա, իմս կոմ թռավ, լարյասեմ, արյասեմ, նայլ ա, ուրոդին նայ, մի քիչ կոս բանը ձախ այտում, չեմ ֆրսում կարոսը, ռուլ է, բայց ֆրումա ձախ, տակ, օքե, մի քիչ ավտոն ջարդվել է, մի քիչ նիտո է արդեն ավտո հետ, բայց թե ոչ ինչ, մենք պետք է մեր ցելնա այդ իրա ավտոն ջարդնենք, որոշի չորոգո մոլոդեց, ես հազվ եմ քշում ժողջան, կալոսը դարել է ձախ կոմ, տի աջի կալոսը, դրա համար դժվար է քշել, մի քիչ շատ դժվար է, ուրավլի այմիս համար է չկա, այնոր մի քիչ փճացավ ավտոս, բայց ոչ ինչ, այսա կասնենք այդ լակոտին կսպանենք, արի ասսեմ, արա, արա, մենք բանենք, չէ, մաֆիոզնիկ ենք, հլը պետք է այս ենց անենք, ահա, աջ, ահա, դավայ, արի ասեմ, մի քիչ տորմուզեմ, և գաստամ, արի ասեմ, հահա, սա կայնեցնեք, արա, չէ, ընկավ, արա, լավա կալոսնեի վրա, նայի, թրավ են միսկում, արա, լավ է, իսի չէ զուր բոտալ, նայի, ահա, վսո, եսա կջարդի, եսա կջարդենք, ժողջան, ես ու կոստենք իրան, Արա լավ արա, ահա, ահա, ինկիրա ձերկերով, տակ, արի ասեմ, սո, արա, փոգեսիր էրա, արի ասեմ, արա, տակ, դավայ, արի ստե, էպ կջի, արդի արա կշումա, նայ միջ էիմա, մեր ծելը ժորջա, ինչ ասեմ, որ պետք ավտոն կայնասնենք նենցանք, որ չկշի, հլը նայլ արա ինչ հզորա, ինչ էգավ, ինչ սեսեգավ, հետը բա չի ծխում, ես լվախում եմ դաժվերևել եմ, ինչ գելավ,
Ինչ է գելա վերև, վայ քորը։ Так, մի հատ պավարոտ անենք մենք։ Քշի, քշի գելիկ ջան։ Ճիշտ է, այս գելիկից բան չմնաց, շատ հզրավտ է, բայց արդեն այս գելիկը ցխինք։ Հազիվ է քշում։ Так, պետք է ասենք արա այդ լակոտին, ես ինչ եղավ այդ։ Մատորը արդեն մի քիչ փչացել է, ժողով ջան, դեղին ցել է։ Բայց ոչինչ, ես կասնենք այդ տակուն։ Այսպես կքշենք, կասնենք։ Մի մտածեք։ Ահա, դիա, բան տենում ինքն աչքիս։ Արա լավ, արա։ Ահա, վсё, կալոսների վրա։ Արա կալոսների վրա է պետք, արա ավտոսի ճարի։ Դիան, ստեղա։ Ստեղա, ստեղա, գաստու, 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 գաստու։ Օրը այդ աչքը գելիկը կցխենք, թե կասնենք վсё-տքի։ Մենք կցխենք, թե վсё-տքի իրան կարողանանք կցխենք։ Դավայ, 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 դավայ։ Համարի ասում ենք։ Вообще չի քշում, ժողով ջան, պավարոտը համարի չեմ անում, իկիան անում։ Ահա, հասանք, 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 լայ, ML ծախ։ Օհո, էսի ճարեց, ան, այ, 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 այ։ Վայ քո, վсё, վсё, ինքիրա, ինքիրա բանով խոդը աչքիս ջարդու ավելը պավարոտ ենք անում, կարոսը ջարդեց, էլ չի քշի աչքիս։ Էլ չի քշի, հա-հա-հա-հա։ Արյասեմ։ Տեսոք ի՞նչ ձևին կա, նայք, նայք զադնիա տալիս։ Ահա, չէ, զադնի չէ, դի իր պերիոդն էր։ Վсё, կարոսը ջարդավ, ժողով ջան։ Արյասեմ, վсё։ Մենք մեր ուսացը արեցինք։ Դե դավայ։ Հիմա մենք իրան բան ենք անում։ Նակազատ ենք անում։ Դա գլեմի չեմի քշում, հա ժոք, մի քիչ չեմի քշում, արեք կարոսները ջարդենք, որ շատ չվա բանանի։ Հա, կարելի է դաժը սենց։ Դավայ, արա։ Վсё։ Սրանց ցխինք, ժող ջան, մնաց այն մյուս ընկերները, մնաց ուրիշ իրա բանդաները, հեսա բանդին գտնենք իրա։ Ու գաստանք անոնցը ցխենք, բայց ես անգամ ավելի հզոր ավտով եկալ եմ, ժողջան, գելիկի շիրակ իրարկե զորա, բայց այդ իր լակուտ լուկուտներին պետքա ավելի հզոր բանով ցխրտենք։ Տակ տակ տակ, ես գտա իրանկերներին վեկալի ավտոբուս եւ հեսա իրանք աչքի սիզից փակնելը, որովհետեւ դժվար թե ցանկություն ունենան հենց ավտոբուսի դեմ մի բան անեն։ Տակ, արեք ժողջան, խոդի ենք տալիս իրանց ավտոները, աղբե ջան, դավայցե, անում ենք ի եւ բիգի, քշի, քշի, նայք, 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 թռան, թռան ինձ, տակ, ինձ չեք թռնի, նայք, ես ինչ ունեմ։ Առաջի ավտոն էսի այս կապուտը, տակ, ինքը, օրա, թռան, նա ինքը, խելացի, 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 խելացի ավտոր, լավ, իրան հետո ջարդենք, եթե գտնենք իհարկե, արեք էս ֆուրգոնին ջարդենք, օպա, դավայ, մինուս, օրա, օրա, չէ, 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 չեմ ուզում, չեմ ուզում ընտնել, որ, չէ, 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 ես չեմ ուզում ծխեմ, օրա, ես չեմ ուզում ծխեմ, որացել էի տնանջատեի, այդ բան իրա բուստ, տակ, այն մյուս կոմֆորտ, ֆուրգոնին ջարդենք աչքիս։ Աչքիս ֆուրգոնի ջարդենք, ահա, հեսա դաբիտ կանենք։ Դա կարի ասեմ։ Վсё, ախպեր ջան, լայցը տրամպլինին բերենք, մի քիչ տրամպլինոտ։ Ահա, վсё, այս ավտոն հաստատ ջարդավ, բայց էլի քշումը, նայ, նայ, էլի քշումը, պետք է դաբիտ անել, սենց չեղավ, սենց չեղավ, արի ասեմ։ Ես ինչ ճարագալ նայլ, հե, բայց ես ձերը չես պախնի։ Օպա, վсё, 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 ծխավ, վայ քուար, մենք ենք ծխանք, մենք ենք ծխանք աչքիս, օրյո, ահը, վсё, լավա, լավ պրծանք, մենակ ես բանը ջարդավ, ոկե, գնացիք մյուս, մյուս բաններին գտնել ուր, թե ենք կորե դրանք։ Դա գտլակուտներ ուտ են կորե, որ հեշուջ են, ինքը ժամ մալն գալիս չեմ կամ գտնել, հլայնք վայտե են մյուս կոմնն, լեսա ասնենք, մի հատ նիտրոյով բանով, տակ նայեն քուր տեղ են իրանք։ Ահա, գնաց։ Մատրը արդեն ջարդում, ժողով ջան, կարարագենք, որ բայց հիմա որ դեմս ավտո ելնի, չէ՞։ Գիտեք ինչ կլնի, գիտեք ինչ կլնի, 300-ի տակ կետում ենք, 350, արա, 400 էսը կբացի, 400-ի տակ ավտոբուս էջ տեսել էիք դուք։ Դա արդեն 410, 420 եւ ավտո չեմ տերնում, իրանց չեմ տերնում։ Ահա, էսովա։ Էսովա, օրը էսովա։ Վсё, արա ջիպը նայեք վրես թռնում։ Ջիպը վրես թռնում։ Ուֆ, օրը ես ինչ եղավ, օրը։ Օրը ես մեկն այս մի ավտոն արա տրամպլինով թռնում, օրը սարև արա վրես է թռնում։ Օրը ես նիվեն ինչ ա, ֆուրը ինչ ա կոտավում, օրը ես ինչ սիրունա։ Ես ինչ սիրունա, լ մի հատ մի վարկյան, ախպեր ջան։ Ավտոբուսը արդեն վсё կտրակի էտի հետ, բայց ֆուրգոնը լեկլ ինչ էպիշնի է, ինչ էպիշնի, օրը սաղ թռնում են ես իմուր։ Դա, գլես ֆուրգոնին, արա այս ինչ кайֆա, տա գլա։ Ահա, մեր ավտոբուսը հետո մալը, ահա դավայցե։ Ֆուրգոնը ընկավ, ֆուրգոնը ընկավ, որը քսվելով բանով, որը սորի, որը ի՞նչ կատարվում։ Այս ավտոն լավ բրծավ, լավ։
Եսի թորսը ընկնում օրը, եսի թորսը ընկնում, տակ։ Վսյո, գրսվելով էսա կետա աչկիս կնգնի վարողակի, հետո սալ դուխաներ կանի, էս վուրգոն էլ չի ուզում ընկնի, էլը կսելով էտում, այդ այդ այդ, կսելով էտում է, վսյո, ընկավ աչկիս, արդեն ընկնում է, տակ, դավայց է նայնք ինչ կլին, հետո նայնք են ավտոն ինչ եղել, տակ, դավայց է, օպա, ջարդավ կալոսը, 100%, վսյո, կալոսը չկա, չնայդ չէ, նայք լեջը ջարդավ դաժը, տակ, օրը լավ արա, արե կոգնենք մի կիչ, չտված ջարդավ, էլը, Հոպա, սենց ավելի լավ է, սենց ավելի սիրուն է, հեսա տորմուս կանի ես ավտեին, չնայդ չէ հա, նորմալ է, գրսվել, ալը միատ սենց անենք, դզեց, որ են ավտոն լկշում է, նի վինգալ սիբեր, լավ, նայնք լավտոբուս է ինչ եղավ հետաքշկիրը, վուրգոնը մենք ճարտինք, ստեղ Արյա լավ արա ավտոբուս, ես ինչ վիճակ ավտոբուսի լնայք էլ իշմ եք են ջիպը, որ թրավրեքս, որով ոչ շատ է պիշտեր այդ մոմենտը, ոյ հորը սարև, տակ, աղպերջան, դե էլ չի կշի աչկիս, ամատորը ջարտավ, հա, ոյ քորա, էլ նայք էլ ջպին, եսի ջիպեր, գիտեք, չէ, եսի ջիպեր առաջ, մտելը ավտոբուսի մեջ են, որ նայք, ջպից բան չի մնաց, մետալալոն վաբշե, ես մենակ հիտնա նորմալ մնաց է, պրինցիպի կայլի ասել, ավտոբուսի Այս մերակ ես գիտնա նորմալ մնացև, պրինցպի կանքցենք, տակ, ու սենց ձևի ավտոբուսը, ես էլ եմ ուզում լաբավո խաժող ճան, դուրս եկա, որ սա ավտոներ վրիս են գալիս, շատ դուրս եկավ, լավ գտանք է դրանց, հիմա արեք միատել եմ ուզում Տակ, ժորջան, ուրջ սիտուացիա մտացի, ավելի տակսկի, նայք, 06 են վեկալ է, սենք տե օրինակ, չգիտեմ, միատ մարդ գործից գալիսատուն, իրա 06-ով բանով սիրուն, կապուտ 06, չատ սիրունավ թե, գալիսը գործի, գործը տրասով պետք այդ այնքոմ, և միամիտ ելնումա ու նայք թե ինչ կլնի, այս անայք իշկան կբացի վապշը 06 էլը, գրեք ձեր մեկնած այբ աշտում ձեր կարցիքները, թե իշկան կարաբացի 06 էս կաղում, մակսիմալ կենես այդ անայք, մայն 150 կբացի թե չէ, արդեն 100 բացից մոլադեց, տակ, մատորի ձենը շատ կամացա, դե պարզբանը 06 է, խոլամբարգի ինչի, Սո, էսա կասնենք ու կնայենք, թե ինչ կլնի, եթե էսի լաբավուխա խպենք մեկիմ, 06-ով ուրիշ ավտոին, տա կնաց, երհարություն, բանը պրիկոլ էինա, որ ժորջան, չի գրեմ ինչ ավտոներ են տեղ, չի գրեմ որ ավտոին ենք խպելու, չի գրեմ ինչ ավտո հենց հիմա վրեզ գալիս, ստրեջքով, դի ավտո եմ տենում, ոչ ենքոմ, ոչ եսքոմ, ուղիղ լաբավուշկայա, 06-ով, դուք շատ էիք ուզում, 06-ով լաբավուշկա, ստացեք, տաք, եսի չա, ոպել լավ եստրայա, ինյու եկտրայա, ինչա, ոհո, հական իրար, ունտեղ էլի ավտո գալիս, Ես ավտոյից բան չմնած մեջտեղինը, 06-ը կեսը ջարտավ, GP կեսը ջարտավ, բայց ես մեջտեղի ավտոն լնայքլը, իրար հակցեր են, որ երկու կոմից պրեսարին դարավ, մինի կուպեր չէ միջ դարավ, փոքրիկ ավտո դարավ, միստր բինի, տակ, լա էլի ավտագալիս, էլի ավտագալիս, էսի բայց արագատ, չէ, էսել որոգորո, էլի ավտոկան, պետք չի, տակ, օքե, ես վուրգոնը գալիսա, նայնք լեն ինչը կատարում, լչի ասեն, կապուտ ավտոն, չէ, կապուտ ավտոն, լչի ասեն, գալիսա կապուտ ավտոն, առոգության տակ, չի եմ քանիսի տակ այտում, բայց եսա նայնք, պրինցիպի, 166 Որը, նայք դիսկը թրավ սկիլը, նայք էլ արա, պիպեց, արա ես ինչ է դա, ես ինչ տրանսվորմեր ենք սարկում, նայք արա, խնդալուն գիտեք որնը, ես կոմով խպե, ջոգում եք ես ավտոին սա խպում են, որ մնաց ես կոմով են խպեն, լրիվ թրան, սաղ թրան, սաղ են իրար են կպացնայքլը, սաղ իրար են կպաց, որը ինչ ակոտորվում, որը ինչ ակատարվում, արը, հերի կար, այսի չէ կալում, խո համոտ չէ կալում, տրասի մեջ տեղա, լնայքլը, տլայ, լայ, լայ,
սա ջարդվավ, կծվավ, չեմ, որը ում դիտալն է, որ չեմ ջոգում ինչ է կատարում էլ, բայց այդ ավտոն ուզում է օգնել, բայց աչքիս ավելի վատարի, այսա հիմա էլ վրով կամ կողքից համ աչքում ցամ դեմից համ հետից կպելեն, հիմա էլ վարը կջարդի, աճիշտ պատալոկա։ Так, всё, зров есть этот цехник, вон джога. Чипа стек калер виачки, с автом вообще такет, так лесен цанэнг. Вай кора. Бать я пишнер, вор сэнц хани. Хэта кшкирэр. Опа. Сэнц баннер, так, сэнц баннер. Эле эш танк нанэк фургона инча ката. Фургон на галюс! Вай кора. Фургона и кавара хасав. Давай, фургон на джарта вачкис. Бать кшума най, хазора. Хазор фургона. Ուզում եք շորը ջուր ես, տեղ ջրի մեջ մտանք։ Մալադեց ֆուրգոն, մալադեց։ Մալադեց, դե հիմա մեկ չեմ լոգցի, ախպեր ջան, մեկ չեմ լոգցի։ Եթե ուզում եք, որ ջրի մեջ մտնենք, ավտոներ չնայած թե պատա պրազրաշնի, բայց մի բան կմտածեմ, որ ջան ջուր կգտնենք, ուրիշ քարտ եզում օրինակ եւ ջրի մեջ էլ բաներ կանենք, եթե ուզում եք։ Всё դե, իստում այսօր այս կան է հերիկա, ջան։ Եթե դուք սյուն եք BMG Drive, եթե սյուն եք ավարիաներ, եթե ուզում եք ավելի սյուն ավարիաներ ունենք, հետաքրքրի ավտոներով բաներով, եթե միտք ունեք գրեք մեկնաբանությանը բաշնում, ես անպայման կկրկնեմ, ստեղ այս խաղի մեջ բիլաս կա բան կա, իբրեւ սա խաղ ավտոներ կա, եթե ուզում եք կարամ քաշեմ, որ ավտոն ուզում եք։ Անպայման գրեք, թե ինչ մտքեր ունեք, ես կկատարեմ ձեր ուզած բաները։ Գրել ես ասնեմ, ես BMG Drive-ում։ Ձեր լայքը ից է կախված, 2000 լայք, նոր սերիա։ Ոնց որ միշտ, 2000 լայք, նոր սերիա, 2000 լայք, նոր սերիա, եւ տենց կամ սկի ամեն ժամփոսքի ստրի վիդեոն անեմ։ Ձեզնից պետք է ուղակի լայքեր եւ անպայման բաժանորդեք, որ չպասնուակ սուբսկրայբ կարմիր կոչակ բան, ոնց գիտեք, պակա։